Մայլենի 3-րդ դասարան 10.6, դաս, մաս 2։ Այժմ կարդանք այն մասին, թե ինչպես Մարտիկ բաց ծովում զանազան հալված խոսքեր էին լսում։ Ֆրանսու아 Ռաբլը. Հրաշք բաց ծովում։ Մենք լողում էինք բաց ծովում եւ միմյանց հետ ուրախ զրուցում։ Հանկարծ Պանտագրուելը ոտքի կանգնեց եւ նայեց չորս կողմը։ «Ինչերներ դուք ոչինչ չեք լսում», - հարցրեց նա։ Ինձ այնպես է թվում, թե օթո մի քանի մարդ խոսում են միմյանց հետ։ Սակայն ես ոչ ոքի չեմ լսում։ Հապամի ականջ դրեք։ Մենք ականջ դրինք։ Ավելի լավ լսելու համար ձեր քներես մոտեցրինք ականջներիս, բայց ոչ մի ձայն չլսեցինք։ Պանտագրուելը սակայն ընդում էր, որ օթի մեջ լսվում է տղամարդկանց ու կանանց ձայներ։ Ի վերջո mezel այնպես թվաց, թե մի ձայն ենք լսում բայց գուցե մեր ականջներն են ձայն տալիս։ Բայց որքան շատ էինք ականջ դնում, այնքան ավելի parz էինք ինչ որ ձայներ լսում։ Վերջապես որոշակի խոսքեր լսեցինք ու ձյու խրխնջոց։ Հասկանալի է որ վախեցանք։ Ոչ ոք չկար մեր չորս կողմում։ Միայն մենք էինք բաց ծողում, սակայն մեր կողքին խոսում էին ինչ որ անհայտ մարդիկ։ Ովքեր էին, ինչ մարդիկ էին, ոչինչ չէինք հասկանում։ Փող չենք այստեղից գոչեցին այս սոայն կողմից։ Ո՞վ է այստեղ փախստի մասին խոսում, ասաց Պանտագրյուելը։ Պետք է նախ իմանալ, թե սրանք ինչ մարդիկ են։ Չլինի դրանք սարած խոսքեր են։ Ինչպես թե սարած խոսքեր հարցրես նավաստիներից մեկը։ Ասում են, որ ցուրտ երկրներում խոսքերը սարճում են օթում, ասաց Պանտագրյուելը։ Դրա մասին ես կարդացել եմ Միհին իմաստուն գրքում։ Իսկ այստեղ գուցե հենց այնտեղն է, որտեղ սառած խոսքերը հալվում են։ «Մի անհանգստացեք», - ասաց նավապետը։ Հենց այստեղ է Սառցյալ Օվկյանոսի սահմանը։ Այստեղ Անցիալ ձմեռը կտաղի կը რივ է եղել։ Կրվողների աղաղակներն ու հարվածները, ձնքերի շառաչյունած երի խրխնջոցը, ճակատամարտի սարսափելի գොරում գոչումը այդ բոլորը սարել մնացել են օթո։ Եմիայն այժմ, երբ եկել է գարունը, այդ ձայները կամած-կամած հալվում են եւ լսելի դառնում։ Դա կարող է ճիշտ լինել, ասաց Մինավաստի։ Եկեք որոնենք, տեսնենք կարող ենք այստեղ չհալված խոսքեր գտնել։ Ահա եւ այդ խոսքերը, ասաց Պանտագրյուելը, եւ տախտակամածի վրա մի բուրջը հալված խոսքեր գծեց։ Որոնք սառույցի գույնի զույգ կտորներ էին։ Նրանց մեջ կային կարմիր, կապույտ, դեղին, կանաչ եւ ոսկեզոց խոսքեր։ Մեր ձերքի մեջ տականալուց նրանք ձյանպես հալվում էին, եւ մենք լսում էինք նրանց։ Մենք հասկացանք, որ դրանք բոլորը razmi աղակներ են եւ ձիերի խրխնջոց։ Ավելի մեծ խոսքերը հալվելis այնպեսի ձայն էին հանում, ասես փող են փչում։ Չեք կարող երևակայել, թե ինչպես էր այդ ամայնը մեզ զարճացնում։ Որտեղ էին գողոն պանտագրյուելն ու նրա ընկերները եւ ինչ պատահեց։ Իմաստուն գրքում ինչ էր կարդացել պանտագրյուելը։ Ինչ տեսք ունային սառած խոսքերը։ Ինչ պարզվեց դրանց հալվելուց հետո։ Ինչ էս կարծում խոսքերն իրոք կարող են սառչել։ Ըստ ձեզ սառը խոսքը եւ սառած խոսքը նույնն են։ Բառը ապի մեջ։ Սառը խոսքեր եւ սառած խոսքեր Եթե մեկի նկատմամբ սառը վերաբերմունք ունես զայրացած ես նրա վրա հիասթափված ես, ես նրանից չես ուզում նրա հետ ընկերություն անել ապա հանդիպելիս սառը խոսքեր ես ասում նրան զգացնում ես քո սառնությունը իսկ մեկ ուրիշի նկատմամբ քո ջերմությունը ջերմ վերաբերմունքն արտահայտում ես ջերմ խոսքերով հրաշք բաց ծովուն պատմության մեջ ասված խոսքերը հեքիաթային ձևով սարել էին դարձել սառույցի կտորներ դու արդեն հասկացար, որ հեքիաթային այս կանքում սարճել կարող են թե սառը խոսքերը, թե ջերմ խոսքերը։ Առաջադրանք 1. Բառանիվ։ Բառանիվը լրացրու այնպիսի տարերով, որ մեծ շրջանում ժամացույցի սլայքի պատդամն ուղությամբ կարդաս մի աճական, իսկ փոքր շրջանում հակառակ ուղությամն նույն բառի հոմանիշ աճականը։ Կայտար, աշխոշ։ Գրիգ գտած ածականներին համապատասխան 3 գոյական։ Աշխուշ աշակերտ, աշխուշ երեխա, աշխուշ շունիկ, կայտար գետակ, կայտար մանուկ, կայտար եղանակ։ Առաջադրանք 2։ Նախադասության բառերը խառնվել են։ Վերականգնի՛ր նախադասությունը եւ գրի՛ր տետրում։ Ձմրանը կրվողների աղաղակները սարել էին օթոմ։ Դու ստացար ընթարցակ նախադասություն։ Հիշում ես դրա կազմությունը։ Համարոտ իր այդ նախադասությունը։ Դու անշուշտ տեսել ես տանիքից կախված սարցաշիտեր։ Գուցե դրանք քո շրջապատի մարդկանց խոսքերն են։ Գուցե դրանց մեջ կան նաև քո խոսքերը։ Կան խոսքեր, որ դու չես իր ուզենա որ հալվեն։ Արի խոսենք այնպես, որ երբ հալվեն մեր խոսքերը չամաչենք։ Դու գիտես, որ սուտ խոսելը լավ բան չէ բայց սուտ ասելուկները զվարճացնում են բոլորիս այդտիսի մի զվարճալի պատմություն էլ գրել է հովանես թումանյանը հովանես թումանյան սուտլիկ wɔրսկան հորից ծնունդով մորից ծնունդով վերկացանք մի օր 5 ու 6 հոգով թրով թվանքով wɔրսի գնացին հադիներ հյուդիներ չատիներ մատիներ հերەسեր եսեին գնացինք wɔրսի Սարեր, ձորեր դուս գնացինք։ Որտեղ ворս կար, սուս ու փուս գնացինք։ Որտեղ ահեր, կուզեք-կուզ գնացինք։ Գնացինք, գնացինք շատ թե քիչ, մինել տեսնենք 3 լիճ։ 2 ս ճամակ։ Մինի մեջ էլ իսկի ջուր չկա։ Մինել ըհը մտիք տանք, որ էս անջուր լճում լողում են ճճում 3 հատ սպիտակ բաթ։ 2 ս սառած են։ Մինել կենթանիջ։ Հատի դուր հատուր, թեթվանք ճունը։ Յուդի դուր հատուր, ես էլ ճունեմ։ Չատի մատի, մենք էլ ճունենք, բա ի՞նչ անենք։ Հորս ձերքին կարճ ու երկար, հաստ ու բարակ մի փետկար։ Երես նարավ, նշան դրեց մինել տրակ, որ կրակեց, նա կրակեց ես զարկեցի, որ զարկեցի, փրվեց էսպես։ Ամեն թևը 5 գազ ու կես։ Հադի դանակ, թե դանակ ճունը։ Հուդի դու, ես էլ ճունը։ Չատի մատի, մենք էլ ճունենք։ Բա ի՞նչ անենք։ Հերսելունի բերան ճունին։ Այս ամբերան դանակը քաշեցինք, հադին մորթեց չքարած։ Հուդին մորթեց չքարած։ Չատին չքարած, մատին չքարած, հերսըլ չքարած։ Ես քաշեցի մորթեցի մորթեցի, վերցեցի, բադ մի ասա, մի գոմ ես ասա։ Հադին շալակեց չքարած, հուդին շալակեց չքարած, չադին չքարած, մատին չքարած, հերսըլ չքարած, ես շալակեցի։ Շալակեցի գնացինք։ Գնացինք, գնացինք, հասանք մի տեղ։ Մինենք տեսնենք 3 գեղ։ Երկուսի տեղը իսկի ի՞նչի երևում։ Մնումն էլ իսկի շենլիկ չկա։ Այս անշան գեղում դեսմանեկանք դենմանեկանք միտուն գտանք մեջը 3 պառավ երկուսը մեռած մինիբերանում էլ շունչ չկա տղեկ ասինք եկեք բադով փլավանենք այս անշունչ պառավը գնաց դես դենմանեկավ կես բրինձ գտավ 3 պղինձ երկուսը ծակ միննելիս կի տակ ճյուրը լցրինք այս անտակ պղինձը մեջ հատինք բադն ու բրինձը Ան գրակ եփեցինք։ Եփեց, եփեց, միծ ու բրինձը գնացին մնաց ջուրը։ Որսից եկած սոված մարտիկ, վրայ եկանք, կերանք, կերանք, ոչ աչքները զբանտ essays, ոչ բերանները զբան մտավ։ Հարցեր։ Ընկերներով բемаկանացրեք հեքիաթը։ Դու ո՞ր տերը կընտրես եւ ինչու։ Ինչու է այս հեքիաթը վերնագրված սուտլիկ ворսկանը։ Շառունակիր։ Որսորդները հանդիպեցին 3 լճի։ 3-ը 3-ը հերթով թվարկեք ինչեր տեսան։ Սուտլիկ որսկանի Երևակայական աշխարհում, որ սուտը քեզ ամենաշատը դուր եկավ։ Որն ավելի զվարճացրեց։ Դու ել փորձիր հորինել մի զվարճալի պատմություն։ Ինչ տարբերություն Երևակայական զվարճալի ստի եւ սուտ խոսելու միջև։ Առած ստի տողրակի Բերանը ծած է։ Առաջադրանք 1։ Տրված դրվագային նկարների բովանդակությունը համապատասխան կազմիր Մեկական Պարս ընթարցակ նախադասություն։ Գյուղացին <th> թակavorին նվիրեց իր պատրաստած կերակուրը։ Գյուղացիները հերթով ծեցեցին ծացի ախբորը։ Աղվեսը աղջկանից խնդրեց ուլունքներ։ Համարոտ իր քո կազմած ընթարցակ նախադասությունները։ Մենք հիշում ենք, որ նախադասությունը Համար օտելու համար պետք է թողնենք միայն ենթական եւ ստորոգյալը։ Հիմա եկեք համարոտենք։ Գյուղացին տվեց։ Գյուղացիները ծծեցին, աղվեսը ուզեց։ Վարժություն 2։ Ընթարցակիր նախադասությունները տրված հարցերին պատասխանող բառերով։ Բադերը լողում են։ Ինչպիսի բադեր են։ Փոքրիկ բադերը, բադերը? բադերը Ինչպես են լողում։ Դանդաղ լողում են որտեղ՝ լճակում։ Փոկրիկ ադերը դանդաղ լողում են լճակում։ Պառավը եփում էր։ Ինչպիսի պառավը։ Կրածած պառավը ի՞նչն էր եփում։ Եփում էր փլավը որտեղ՝ խոհանոցում։ Կրածած պառավը եփում էր փլավը խոհանոցում։ Որսորներ է կերան։ Որ ворսորտները։ Որսից եկած ворսորտները կերան ինչ։ Կերան փլավը ինչպես։ Աղահությամբ որտեղ դաշտում։ Որսից եկած ворսորտները աղահությամբ կերան փլավը բակում։ Առաջադրանք 3. Խառնագիր։ Պետք է դասավորենք բարերը։ Պետք է դարերը դնենք ճիշտ հերթականությամբ, որպեսզի ստանանք բարեր։ Մահակ, դանակ, փայտ, պղինձ, երկար, շունչ։ Գտիր ավելորդը եւ գرير նրա հականիշը։ Բոլոր նշված բարերը գոյականներ են, պատասխանում են ինչ հարցին։ Սակայն երկար բարը Ացական է պատասխանում է ինչպիսի հարցին Հականի շը կլինի կարճ Առաջադրանք 4 գրիր մեկ բառով նվեր տալ նվիրել խղճահարություն զգալ խղճահարվել լույս տալ լուսավորել բռի մեջ առնել բռնել ելնել դեպի վեր բարձրանալ անցկացնել ծակել հիշում եմ կես կտակ կես լորջ սուրտ խոսելը լավ բան չէ եթե սուրտը կտակ չէ ճիշտը պետք է ճանաչել ճիշտ խոսել ու չհամաչել հրաշքներ են պատահում նաև բույսերի ཐակavorությունում այդ մասին գրել է ձես ցանոտ ջաննի րոդարին կարդանք թե դե ինչպես ճիպոլինոն խափեց մաստինո շանը մի բոլորովին ոչ գեղեցիկ օր 4 վարունգ լծած իր կարգով ժամանեց պարոն Լոլիկը։ Այս անգամ նրան մի 12 կիտրոնի կերուղեցում։ Առանց երկար բարակ խոսելու սրանք խาวոր դդումին դուրս արեցին տնից։ Իսկ նրա տեղը Մաստինո անոնով մի հսկա տնահապահ շուն դրեցին։ Ահա, սпарնագին շուրջը նայելով հայտարարեց Լոլիկը. «Հիմա ձեր բոլոր λαկոտները կսովորեն ինձ հարգել»։ Ճիշտ է, ճիշտ է full հառաչեց մաստինոն Ինչ վերաբերվում է ծերուկ դդումին շարունակեց պարոն դոլիկը Նա այսուհետև կսովորի իմ հրամաններին ենթարկվել Իսկ եթե շատ է ուզում ծածկիտակ ապրել ապա նրա համար միշտ էլ մի հարմար տեղ կճարվի բանտում Այնտեղ բոլորի համար էլ տեղ կլինի Ճիշտ է ճիշտ է նորից հաստատեց մաստինոն Վարպետ խաղող նու ճիպոլինոն արեստանոցի շեմքին կանգնած ամեն ինչ տեսնում ու լսում էին, բայց ծերուկին ոչնչով չէին կարող օգնել։ Խաորդդոթումը տխուր ընստել էր մի կոճղի վրա եւ մորուքի մազեր ներփետում։ Ամեն անգամ քաշելիս зерքին մի փունջ մազեր մնում։ Իվերչանա որոշեց թողնել այդ զբաղմունքը, որ անմորուք չմնա եւ սկսեց կամած կամած հարաչել։ Իսկ խաորդդոթումը հարաչանկի մեծ pašարուներ։ Վերջապես պարոն Լոլիկը մտավ իր Կարքը։ Մաստինոն կանգնեց արչեվի թաթերին եւ իր տիրոջը փոչով պատիպ տվեց։ «Տես, հա, կհսկես», - հรามաց պարոն Լոլիկը։ Մտրակից վարունկներին եւ կարքը փոշու ամբ բարձրացնելով առաջ սլացավ։ Ամառային հրաշալի շոկ օրեր։ Տիրոջ գնալուց հետո Մաստինոն շոքից լեզուն դուրս գցած փոչը հովարի նման ཐապ տալով Մի քիչ սփոստնեց տնակի արջև։ Բայց ոչինչ չեր ոգնում։ Շունը շոկից ուժասպար եղավ։ Հիմա vat չեր լինի մի բաժակ սառը ջուր խմեի մտածում էր նա։ Շուրջնայից տեսնի մի հարմար երեքաչքա, որ ուղարկի մոնտագա պանդոկը հյութ վերելու։ Բայց փողոցում հակառակի պես ոչ ոք չկար։ Ճիշտ է, կոշկակարի արհեստանոցում բաց դռնից երևում էր ճիպոլինոն, բայց նրանից սոխի այնքան կծուհոտ էր փչում որ մաստինոն ցիթ չերանում նրան կանչել։ Հարցեր. Ինչու էր օրը բոլորովին այլ ոչ գեղեցիկ։ Ինչ պատահեց Խաորդեթումի հետ։ Ինչ հրամայեց Լոլիկը եւ ինչ յեղավ հետո։ Առաջադրանք 1։ Խաորդեթումը տխուր նստած էր մի կոչխի վրա։ Ամեն անգամ մի բար հանելով այնպես համառոտ իր որ ստացվին նախադասություն գրիր ստացված համառոտ նախադասությունը դդումը նստած էր առաջադրանք 2 վերադասավորիր նախադասություններն այնպես որ ստացվի տեքստ վերնագրիր եւ համեմատիր ընկերոջ հետ գրացի հետ առաջին նախադասությունը կլինի բրիշկը տեսավ մի վիրավոր շնիկ նա բուժեց շնիկի ոդքը որոշ ժամանակ անց բրիշկը դրան ճան կրտոց լսեց նա բացեց դուռը եւ տեսավ նույն շանը մի ուրիշ շնիկի հետ բժիշկը հասկացավ որ այդ շնիկն էր ուզում բուժվել առաջադրանք 3 դու տեսնում ես արայի նկարը նախադասությունների գծապատկերում կազմիր համառոտ նախադասություն արաբարով ընթարցակիր երկրորդական անդամներով գծապատկերի ванныхների թվին համապատասխան արան նկարեց փոքրիկ արան նկարեց Փոքրիկ Արան նկարեց գրատախտակի վրա։ Փոքրիկ Արան գեղեցիկ նկարեց գրատախտակի վրա։ Թե դե ինչպես Չիպոլինոն խափեց Մաստինոշանը։ Շարունակություն։ Սակայն Չիպոլինոն ինքը նկատեց, որ շունը շոկից նվաղում է։ Ես Չիպոլինոն չլինեմ, եթե դրա գլխին մի փորձանք չբերեմ։ Մտածեց նա։ Իս կշոքը քանի գնում ու ժեղանում էր, որովհետև արևն ավելի էր բարձրանում։ Խեղճ Մաստինոն այնպես խմել էր ուզում։ Այ այ, թույլ ձայնով նրան կանչեց Մաստինո։ Դուք ինձ եք կանչում, պարոն։ Ձեզ պատանյակ, ձեզ գնացեք ինձ համար մի շիշ սառը հյութ բերեք, խնդրում եմ։ Աх, ես մեծ ուրախությամ ք գնայի, պարոն Մաստինո, բայց իմ տերը հենց նոր կարկատելու տվեց այս կոշիկը։ Եվ ես ոչ մի կերպ չեմ կարող բացակայել։ Ճիշտնասած Չիպոլինոն ամբողջ հոգով խղճում էր Զարավից տանջվող Շանը, բայց նրան դուր չէր գալիս այն արեստը, որով զբաղվում էր Մաստինոն։ Բացի դրանից, ուզում մի երեկին, ձայրել, ու էր միանգամել դաս տալ 파рон Լոլիկին։ Մուտ ժամը 3-ին արևն այնպես սկսեց այրել, որ փողոցում նույնիսկ քարերը քրտնեցին։ Մաստինոն շոկի ց ու Զարավից քիչ մնաց կատաղեր։ Վերջապես Չիպոլինոն վեր կացավ իրաթռից, մի շիշ ջուր լցրեց եւ ավելացրեց այն սպիտակ դեղափոշուց, որ anodican դեմ ընթանում էր վարպետ խաղողի կինը։ Նա մատով փակեց շշիբերանը, մտածեց շրթունկերին՝ ցույց տալով թե խմում է։ «Պարոն Չիպոլինո», զարմացած հարցրեց Մաստինոն, «այդ ինչպես է որ շիշը միշտ լիքն է մնում»։ «Բանն այն է պատասխանեց Չիպոլինոն։ Որ այդ շիշը ին ողորմացիկ ապպի նվերն է։ Սա կախարդական շիշ է եւ երբեք չի դատարկվում։ Իսկ դուք ինձ չեք թողնի որ մի քիչ խմեմ։ Գոնե մի կում։ Մի կումի այն։ Մի կում խմել ինչքան ուզում եք, պատասխանեց Չիպոլինոն։ Ես ձեզ չի ասացի որ ին շիշը երբեք չի դատարկվում։ Կարող եք պատկերացնել թե ինչքան ուրախացավ Մաստինոն։ Նա անընդհատ շնորհակալություն էր հայտնում Չիպոլինոյին։ Լիզում էր նրա ոդքերը եւ փոչը շարժում։ Չիպոլինոն ջյուրը մկնեց Մաստինոին։ Սա շիշը խլեց տղայի ձեռքից եւ ագահորեն ամբողջ ջյուրը մի կումարեց։ Դատարկ շշին նայելով զարմացավ։ Ինչպե՞ս արդեն վերչացավ։ Իսկ դուք ինձ ասում եք, թե շիշը՝ նա այդպես էլ չկարողացավ վերչացնել, անկավ ու քնեց։ Չիպոլինոն շղթան հանեց։ Շանը շալակից ու տարավ այն ամրոցի մոտ, որտեղ ապրում էին կոնսուհի բալերն ու պարոն լոլիկը։ Հետ դառնալով նա տեսավ, որ խաвор դդումն արդեն նորից տիրացել է իր տնակին։ Ծերուկի դեմքը եւ պատուհանից դուրսս ընկած քրքրված, մորուքնան նկարագրելի ուրախության արտահայտում։ Խեղճում մտածում էր Չիպոլինոն։ Նույն ձներիր խնդրում եմ, բայց ես պարտավոր եի այդպես վարվել։ Չիպոլինոն ինչու չեր ցանկանում ողնել Մաստինային։ Հերինակն ինչպես է նկարագրում փողոցի շոկը։ Կարդա այդ հատվածը։ Ինչ մտածեց Չիպոլինոն եւ ինչ հնարամտությամբ խաբեց Շանը։ Ինչու էր նա ուզում դասալ Նոլիկին եւ Մաստինոյին։ Ովքեր են հերոսները։ Ինչ խնբերի կбаժանես նրանց։ Մնոթագրիր նրանց։ Առաջադրանք 1։ Հանելուկներով խաչբար։ Լուսիր խաչբառը ընդգծված յունակում կստանաս փոքրիկ սողի իտալերեն անվանումը Փողկուզներով անթերի thaguhi է մրկերի Ո՞վ որ թողնի ճորանա պատասխանը կստանա Խաղող չամիջ Ձեղին է ցանց չը պատուղ է տանց չը թթու է տանջ չը ամայն մարթու բանջ է Լիմոն կամ գիտրոն Կեսը տաք է, կեսը ձեղ։ Չես հանդիպի ամենտեղ։ Մանը մանը թե աղաս՝ զգուշ։ Հետը չխաղաս՝ տակտեղ։ Շատ շորեր ունի ahooksին, ովհանի կլացի ահագին։ Սոխ, կարմիր կլոր ու թթվաշ, цаրի վրա զարդանախշ։ Բալ, երկար կանաչ պարկիկներ ներսում տափակ գնդիկներ լոբի կանաչ հաստլիկ մի արկե ինձ ջրով լի մի արկե կանաչ թփից են քաղում եւ <th> արմուտում եւ աղը դնում վարունգ երբ դեռ խակեմ կանաչը ձես բոլորից ճանաչեմ կարմիր եմ ես ալ խնձոր օտարբարով պոմիդոր լոլիկ Առաջադրանք 2 Մաստինոշունը գրել էր մի այնպեսի սխալանշատ երկտող։ Շատ շոկ է, ծարավից մեռնում եմ, խնդրում եմ, օկնեք ինձ։ Չիպոլինոն խղճած եւ որոշեց օկնել։ Ինչպես օկնեց։ Գրիջ տետրում։ Գրեց շատ շոգի է գտարով։ Ծարավից մեռնում եմ։ Ծարավը գրեց դտարով։ Խնդրում եմ, գրեց դտարով։ Օկնեք ինձ, գրեց գլոր օյով Այսպեսով անգամ բույսերի թակավորությունն պայքարում են արթարության համար եւ հախտում